իմիտացում մի տեսակ բուհերը չեն տալիս։ Այսինքն երբեմն նույնիսկ ես օպերատորների մեջ մոտ գովազդներ եմ տեսնում, տուրիստական ընկերությունների մոտ գովազդներ եմ տեսնում, իրենց մասնագետներին մեկը կոչում է տուր մենեջեր, մեկը կոչում է տուր օպերատոր, մյուսը կոչում է, չգիտեմ, տուր մասնագետ, պարզապես մեկը փորձագետ, մեկը խորհրդատու եւ այսպես էլ հստակ մասնագիտացում կարծես թե բուհը չի տալիս, որ մարդը դուրս գա եւ աշխատաշուկային համապատասխան ինքը ունենա մասնագիտացում եւ տեսնի գործի հայտարարություն օրինակ եւ տեսնի, որ դա իր մասնագիտացմամբ է, գնա դիմի եւ ընդունվի աշխատանքի։ Ես գիտեք ինչպես կանեի, մանավանդ բակալավրի, ինչպես օրինակ Ամերիկայում, Միացյալ Նահանգներում է, այստեղ էլ երևի կա նման բաներ։ Առաջին 2 տարին ես կանեի ընդհանուր զբոսաշրջության հետ կապված գիտելիքներ, զբոսաշրջության հերացություն, զբոսաշրջության քաղաքականություն, աշխարհագրությունը, պատմությունը, ինչ որ պիտի իմանանք մենք։ Եվ արդեն երկրորդ տարուց հետո կտայի նաև կոնկրետ մասնագիտացում։